Դիկի Նաղեկյան, դուք այս օրերին ակտիվորեն պայքարում եք, հա, Գանդի արձանի տեղադրման հետ կապված, ինչ քայլեր եք պատրաստվում անել, ի վերջո արդեն իսկ ընդունվել է Երևանի ավական ու կողմից եւ այսպես ասած տեղադրել նայելս անխուսափելի է։ Շնորհակալություն հարցի համար եւ շնորհակալություն, որ անդրադառնում եք այս ամենակարևոր համարվող հարցերից մեկին։ Այո, Մահատմա Գանդին, քանի որ ճիշտ է համարվում էր խաղաղ հեղափոխական, բայց մենք հստակ գիտենք նրա դիրքորոշումը հայկական հարցի վերաբերյալ, հստակ գիտենք, որ նա Աթաթուրքի մտերիմ գործընկերներ եւ Աթաթուրքին համարում էր նաեւ Աստված, իրենց այդ հավատքի շնորհիվ նաեւ, եւ ամեն ինչ անում էր եւ դրամաշնորեր կատարում, դրամահավաքներ էր կատարում, որպեսզի կարողանար օգնել Աթաթուրքին իր ցեղասպան գործում։ Եվ այս ամենեի նկատի ունենալով, եւ ոչ միայն այս ամենեի նկատի ունենալով, Երևանի ավականին 45 անդամներով այնտեղ նստած լսեցին զեկուցողին։ Զեկուցողի միակ հիմնարար փաստարկը այն էր, որ հնդկական կողմը ինքն է առաջարկել տեղադրել Մահատմա Գանդիի արձանը որպես ազգերի հայր, եւ նաեւ հոգում է հնդկական կողմը տեղափոխման եւ տեղադրման ծախսերը։ Ես նաեւ մտավախություն ունեմ, որ բազմիցս անգամներ Մահատմա Գանդիի արձանը հենց Հնդկաստանում է կոտրվել հնդիկների կողմից, միգուցե այդ կոտրված արձաններից մեկը, այսպես ասած, մեր խոսակցականով ասած, պաչինկա անեն, իրար կպցնեն ու բերեն տեղադրեն, որպեսզի Երևանում լինի Նիկոլ Փաշինյանի նախապապի արձանը։ Միակ տարբերությունը թերևս այն է, որ Մահատմա Գանդին քայլել էր ոտաբոբիկ, Նիկոլ Փաշինյանը հագել էր կոշիկներ եւ այդպես էր քայլում։ Իհարկե մենք դեմ ենք, եւ քանի որ Երևանին պարտադրվել է ավականի, բայց սրանք ավականի անդամներ չեն, այլապես նրանք գոնե հարց կուղղեին, թե համաշխարհային պատմության մեջ կամ հայ ազգի համար ինչ է արել այս գործիչը, որ նրան պետք է արժանացնենք մեր գեղեցիկ, գողտրիկ, համայն հայության մայրաքաղաքի մի սուր փողակտորը տրամադրել։ Ուրգային ժողովում նաև Կիսանդրին նվիրեցին, հա, Մահատմա Գանդիի, Արարատ Միրզոյանին նվիրել, հնդկական կողմը նվիրեց։ Խորցում եք այս ամենը կոնկրետ միտում է եւ ինչ է հետապնդում ի վերջո։ Այո, կոնկրետ միտում է եւ այն նաեւ, թե ինչպես Արարատ Միրզոյանը այդ Կիսանդրին վերցրեց ու տեղադրեց համապատասխան վայրում, սա նշանակում է, որ մեզ պարտադրում են ճակերտավոր խաղաղ հեղափոխականություն, պանիսլամիզմ են, պացիֆիստական գաղափարներ, պացիֆիստական գաղափարներ են մեզ թելադրում եւ նաեւ պարտադրում, բայց բնականաբար կոնկրետ այս քայլերով նրանք կարծես մեզ փորձում են հասկացնել, որ վեր կացեք, զարթիր լաո, իսկականից հիմա այն պահն է, որ մենք պետք է թույլ չտանք Գանդին կոնկրետ պարտադրելով մեզ, սրանք ուզում են ասել, որ պետք է լռել, պետք է համակերպվել այն իրավիճակի հետ, որը մեզ այլևս պարտադրել է Նիկոլի պատվիրատուն։ Իսկ Նիկոլի պատվիրատուն, վստահաբար մենք բոլորս գիտենք ով է, պարտադիր չէ հնչեցնել անուններ, եւ գիտենք, թե այդ գումարները Ալիևը եւ թուրքական կառավարությունը նաեւ ինչպես են հեշտորեն եւ մեծահոգաբար վճարում, գթասրտորեն, գթառատորեն, առանց խնայելու վճարում են, որպեսզի Հայաստանին կարողանան, այսպես ասել, առանց զենքի գրավել, վերցնել իրենց։ Իսկ Լանզարոտեի կոնվենցիան, հետագայում նաև օրեր անց մեզ կպարտադրվի Ստամբուլյան կոնվենցիան, արդեն Նիկոլ Փաշինյանը իր խոսքում թույլ է տալիս իրեն արտաբերել Արցախի իմպերիալ ներկայացուցիչ, տեղադրում ենք Գանդիի արձանը, այս ամենը տանում է նրան, որ թուրքը հստակ գիտի, որ հային չի կարող հաղթել ոգով և զենքով։ Թուրքը հստակ գիտի, որ հայը, եթե համախմբվեց, դարձավ միասնական, ինքը էլ ում շունն է, բայց դրա համար նա անտանելի եւ ահռելի գումարներ է ծախսում, որպեսզի ներսից մեզ մեջ ներդրված ճշնամու միջոցով կարողանա քայքայել մեր պետությունը եւ պառակտել մեզ, ինչպես Գանդին էր Հնդկաստանը պառակտել սևերի եւ սպիտակների, այնպես էլ Նիկոլ Փաշինյանն է պառակտում Հայաստանը սևերի եւ սպիտակների, եւ պատահական չէ, որ Երևանին պարտադրված ավականին, ի դեպ քաղաքաշինության վարչության պետը, ով այս առիթով զեկուցողն էր հանդիսանում, նաեւ ժամանակավոր պաշտոնակատար է, միգուցե նաեւ հետագայում նա պատասխանատվություն չկրի, եւ այս առումով նրա համար ավելի հեշտ էր արագ ընթերցել այդ զեկույցը եւ ասել, որ քանի որ համայնքի վրա գումարային առումով ֆինանսական ծախս չի հանդիսանում, ապա նպատակահարմար են գտնում տեղադրելու։ Բայց ավականու անդամներից որևէ մեկը ոչ միայն հաց չհնչեցրեց, այլ նաև նրանք կողմ քվյարկեցին առանց հանրային լսում իրականացնելու,
առանց հանրայնացնելու այս հարցը, թեև պարտավոր էին հանրայնացնելու։ 51 քաղաքապետն ասում էր, որ բոլոր հարցերը ժողովրդի հետ հանրաքվեով է որոշվելու։ Այո, քաղաքապետի դերակատարը նախկինում, երբ որ դեռ թեկնածու էր քաղաքապետի, խոստանում էր, որ ամեն ինչ լինելու ենթափանցիկ, նա բազում խոստումներ էր տալիս։ Իհարկե, սրանք իրենց լեզվով ասած, Մահատմա Գանդիի խոսքերով ասած, պացիֆիստական կոչեր էին, որոնց պետք էր ուղղակի հանրության ականջները շոյելու համար եւ այդ պահին իրենց գործողությունների հերթականությունը ճիշտ դասավորելու համար, եւ մենք ակնհայտորեն յուրաքանչյուր քայլափոխի տեսնում ենք, որ Երևանի քաղաքապետի դերակատարը իր տեղում չէ, ավականին նույնպես իր տեղում չէ, դրանք պարտադրված են եւ օր առաջ պետք է պահանջել դրանց հրաժարականը, իհարկե Նիկոլ Փաշինյանի հրաժարականից հետո, որպեսզի կարողանանք ազգային արժեքներով, իրավունքի գերակայությամբ Հայաստանի Հանրապետություն ունենալ, որի համար մենք բավական թանկ գին ենք վճարել։ Վճարել ենք մեր տղաների, մեր հերոսների արյան եւ կյանքի գինը։ Տիկին Աղեկյան, Լազարոտի կոնվենցիան, որը ուղիղ վերաբերում էր, հա, երեխաներին, մարդիկ ոտքի չհելանստեյության, հա, թե պետք արջեր ժամանակը, ինչով եք վստահ, որ այս դեպքում գոնե կարողանան ժողովուրդը համախմբվել, ըմբոստանալ եւ այլն եւ այլն, հա։ Լանզարոտեի կոնվենցիան ճիշտ է, չկարող, գիտեք, միգուցե չկար այն համախմբող ուժը, որ արագ կարողանար համախմբել։ Եվ ցավոք ես արձանագրում եմ, որ մենք դարձել ենք փափուկ բազմոցին նստող եւ հեռախոսով ընդհանրապես Facebook կամ այլ սոցիալական ցանցերում որևէ ստատուս գրող ազգ, բայց ժամանակն է եկել, որպեսզի մենք հասկանանք, այլևս պետք է գործենք։ Ասֆալտի վրա, փողոցում, ֆիզիկապես մեր երկու ոտքերի վրա ամուր կանգնենք եւ պայքարենք։ Մեզ պարտադրեցին, որ 0-ից 4 տարեկան մեր երեխան պետք է իմանա մարմնից հաճույք ստանալու բոլոր հնարավորությունները, 4-ից 6 տարեկան երեխա, 4-ից 9 տարեկան երեխաներին արդեն պետք է բացատրվի, թե ինչպես կարող են նրանք ընտրել իրենց ոչ միայն քենդերային, այլ նաեւ սոցիալական սերը եւ նաեւ պաշտպանվել հղիությունից անցանկալի եւ ստանալ հաճույք, որ դա մարդու յուրաքանչյուր մարդու իրավունքն է։ Եթե այս ամենը փորձում են ներմուծել հայկական առօրյա եւ հայ հասարակությունը չի ոտքի կանգնում, ուրեմն այլևս ես գտնում եմ, որ պետք է պարտադրել, որ ոտքի կանգնեն, որովհետեւ հայը պարտվելու իրավունք չունի։ Մեր երեխաների համար մենք կորցրել ենք, վճարել ենք շատ բարձր բավականին մեծ գին, մեր հերոս տղաների կյանքը եւ արյունն ենք վճարել, եւ այլևս պարտավոր ենք։ Ես այսպես կարելի է ասել, ինչպես որ մեզ պարտադրեցին Նիկոլին Փաշինյան եւ այս ավականուն, եւ նաեւ Լակոտակրատիա իշխանությունը, ազգային ժողով եւ կառավարություն, այնպես էլ մենք պետք է վեր պարտադրենք մեր ազգին վեր կենալու եւ պայքարելու իրենց երեխաների համար։ Տեսեք, Հայաստանում խիզախ հայուհի համարվեց եւ Աննա Հակոբյանի թեթև ձեռամբ պատվոգիշ տվեցին այն կնոջը, ով ասում է, որ 18 տարի լրացած յուրաքանչյուր աղջնակ պետ բյուջեի միջոցով պետք է կուսազրկվի։ Սա եւս ազգային արժեքների ոտնահարում է եւ պետք է այս կինը ոչ միայն պախառակվի եւ տեղ չունենա հայ հանրության մեջ, այլ նաեւ պետք է նա վտարվի Հայաստանի Հանրապետությունից, որպեսզի հետագայում որևէ մեկը իրավունք իրեն չվերապահի խոսելու հայ օրիորդին, 18 տարի լրացած հայ օրիորդին կուսազրկելու մասին։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է հայ կնոջը զրկել իր արժեքներից, չէ՞ որ մենք երբ որ ամուսնանում ենք, վստահաբար կարող ենք ասել, որ նոր ընտանիք ենք ստեղծում հայկական այն արժեքների վրա, որը մեզ դարերի ընթացքում հայ է պահել։ Չի թույլ տվել, որ մենք ծուլվենք այլ ազգերին։ Եվ այս ամենը փորձում են ոչնչացնել մեր միջից։ Բնականաբար այս պարագայում այն ուժերը, ովքեր ունեն հայեցի մտածողություն, սիրում են հայրենիքը, հայրենիքի զգացողություն ունեն, պարտավոր ենք մենք բոլորս համախմբվելու և պարտադրելու ժողովրդին, որ վեր կենանք։ Բավ է արդեն թույլ տանք, որ Գանդիի սկզբունքները այստեղ գործեն։ Եվ ես ինքս ցեղասպանության մեր դիտերնակապերտ Հուշահամալիր կոթողի մոտ, անմար կրակի մոտ խոստացել եմ և ևս մեկ անգամ կրկնում եմ, որ մեր 1.5 միլիոն զոհերի արյունը որևէ մեկը չի մոռացել։ Մենք միշտ այս հարցի մասին բարձրաձայնելու ենք և պարտադրելու ենք, թեկուզ մեր սերունդներին այնպես ենք դաստիարակելու, որ պարտադրեն համայն աշխարհին ընդունելու ցեղասպանությունը և ճանաչելու Հայաստանի ամբողջականությունը, ոչ թե ինչպես Գանդին է ասում, Գանդին Իտալիայում տեղի ունեցած գագաթաժողովի ժամանակ ասել է, որ Թուրքիան պետք է վերագրավի Հայաստանը և վերահաստատի իշխանությունը Հայաստանի հանդեպ։
Մենք այս խոսքերը պետք է ոտնատակ անենք, եւ ես անձամբ եմ կոտրելու, ես ասել եմ դա եւ եւս կրկնում եմ, որ անձամբ կոտրելու եմ Գանդիի արձանը Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում, մի ստիպեք, որպեսզի մենք վանդալիզմով զբաղվենք։ Մեր երեխաների մոտ Գանդիի արձանը տեղ չունի։ Գանդիի արձանը թող դնեն միգուցե Աթաթուրքի արձանի կողքը, բայց ոչ Հայաստանի Հանրապետությունը։ Փորձել են մեզ, հիմա փորձում են մեզ գրավել խոսքերով, կարգախոսերով, զուտ ընդամենը ինչպես ասում են, լապշա ականջներին կախելով, բայց իրականում ժողովուրդը ծայրահեղ աղքատության մեջ է, ժողովուրդը իրականում աղքատությունը դնենք մի կողմ, ամեն ինչ մենք կհաղթահարենք, մենք Լևոնի տարիներն ենք հաղթահարել Նիկոլի քաղաքական հոր, մենք չենք կարող հաղթահարել այն, որ հայի ոգին են ուզում կոտրել, որ ապրիլի 24-ին զրկում են ցեղասպանության հուշահամալիր թանգարան բարձրանալու իրավունքից, որպեսզի իրուր աշխարհի մենք ասենք, որ մեզ ցեղասպանել են, մեզ սրախողող են արել։ Մայիսի 9-ին, մայիսի 8-ին զրկում են Եռաբլուր Պանթեոն բարձրանալ և ծաղիկ խոնարել մեր հերոս տղաների շիրիմներին։ Ուղղակի իրականությունը այնքան արդեն բաց աչքերով է տեսանելի, որ մենք պարտավոր ենք ոտքի կանգնել և պայքարել հանուն մեր երկրի պետականության, որովհետև Հայաստանի Հանրապետությունը եղել է այն ժամանակ, երբ որ ոչ Թուրքիա կար, ոչ Ադրբեջան կար, և Հայաստանի Հանրապետությունը դեռ լինելու է, բոլորիս արյան կյանքի գնով, և ես այդ ամենը խոստանում եմ, մենք դեռ պայքարելու ենք և վստահաբար հաղթելու ենք։ Շնորհակալություն։